Շարունակում ենք աշխատանքը, բարև ձեզ, եթերում լուրերի թողարկումն է։ Հայաստանի վարչապետի աշխատակազմն առաջարկում է մեկնարկել հրադադարի խախտումների հետաքննության երկկողմ մեխանիզմի գործնականացման աշխատանքները։ Կառավարությունից նշել են, որ չնայած պաշտպանության նախարարությունը հերքել է բոլոր այդ մեղադրանքները, Ադրբեջանը շարունակում է այդ օրինակ տեղեկատվության տարածումը։ Հարավային Կովկասի և Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը ողջունում է հրադադարի խախտումների երկկողմ մեխանիզմ ստեղծելու Հայաստանի առաջարկը։ Կլարն ընդգծել է Եվրամիությունը Վրաստանում իր դիտորդական առաքելության միջոցով 15 տարի օգնել է նման հանդիպումներ կազմակերպել Վրաստանում և պատրաստ է կիսել իր փորձը։ Նախորդին հանքավանում տեղի է ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության 4-րդ քաղաքական ժողովը, օրակարգում են եղել Իրական Հայաստանի գաղափարախոսությունը եւ մարզերում ու Երևանում կուսակցության մարմինների աշխատանքները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ վարչության անդամ Գնել Սանոսյանը հանդես են եկել զեկույցներով եւ պատասխանել քաղաքական ժողովի մասնակիցների հարցերին։ Փաշինյանն իր խոսքում ասել է, թե Հայաստանում հերթական ընդդիմադիր շարժումը տապալվեց, որովհետեւ Իրական Հայաստանը որպես գաղափարախոսություն այսօրերին եւ նախորդող շրջանում հաստատվում է Հայաստանում եւ ընկալվում է ժողովրդի կողմից։ Հայաստանում հերթական ընդդիմիր շարժումը տապալվեց, որովհետեւ Իրական Հայաստանը որպես գաղափարախոսություն այսօրերին եւ նախորդող շրջանում հաստատվում է Հայաստանի Հանրապետությունում եւ ընկալվում է ժողովրդի կողմից։ Բայց մյուս կողմից սա շատ զարմանալի փաստ է։ Այսինքն, եթե մենք արձանագրում ենք, որ Իրական Հայաստանի գաղափարախոսությունը ընկալվում է ժողովրդի կողմից, իրենց դրանում համոզված են, եւ կարող եմ նաեւ իմ համոզմունքի աղբյուրը նշել, որպեսզի նաեւ տարընթերցումների տեղի չտա, այս համոզմունքին ես գալիս եմ մարդկանց հետ անմիջական շփումներից, գալիս եմ ինձ ուղված նամակագրությունը կարդալուց, գալիս եմ նաև սոցիալական ցանցերի որոշակի հետազոտությունից, բայց այն, որ Իրական Հայաստանի գաղափարախոսությունը մենք այսօր կարող ենք ասել, որ ընկալվում է ժողովրդի կողմից, իրականում շատ զարմանալի փաստ է եւ հետազոտման անհրաժեշտություն ունի, որովհետեւ ինչպես կարող է ժողովուրդը այսքան արագ ընկալել այդ գաղափարախոսությունը, որը կառավարող մեծամասնության, այսինքն մեր կողմից լիարժեք եւ ամբողջականորեն որթեգրվել է ընդամենը, կարող ենք ասել ամիսներ առաջ, լավ, եթե մեկնաբանենք տարի ու կես, երկու տարի առաջ, որովհետեւ ցանկացած գաղափարախոսության ընկալումը դա շատ բարդ process է, քաղաքական գաղափարները այն մեր իրավիճակում, որում մենք կանք, որում մենք գտնվում ենք, այն ճանապարհով, որով մենք անցել ենք, այս միջավայրում չեն կարող որթեգրված, նոր ստեղծված գաղափարախոսություններ այդքան արագ ընկալվեն։ Ո՞նց կարող էր այդպես պատահել, որ մեր ժողովուրդը այսքան արագ ընդունի այդ գաղափարախոսությունը։ Վարչապետի գնահատմամբ դա կարող է տեղի ունենալ միայն այն պարագայում, երբ այդ գաղափարախոսությունը ոչ այնքան քաղաքացիական պայմանագրի կամ կառավարող մեծամասնության, այլ հենց ժողովրդի գաղափարախոսությունն է։ Ի վերջո, որն է Իրական Հայաստանի գաղափարախոսությունը ըստ Փաշինյանի, երբ ժողովուրդն ասում է, չենք ուզում այլևս մակարել, չենք ուզում այլևս գոյատևել, չենք ուզում այլևս տարապել, չենք ուզում այլևս զոհաբերվել, ուզում ենք ուղղակի ապրել։ Եվ ի վերջո, որն է Իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Էս էլ է շատ կարևոր, որովհետև ճիշտ է, մենք այդ քարտեզն ենք անընդհատ ցույց տալիս, բայց քարտեզը պատկեր է, դրա տակ բովանդակություն կա, ինչի մասին է Իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Իսկ Իրական Հայաստանի գաղափարախոսությունը հետևյալն է, երբ ժողովուրդը ասում է մեզ եւ բոլորին, ասում է, լսեք, չենք ուզում այլևս մաքարել, չենք ուզում գոյատևել, չենք ուզում տարապել, չենք ուզում զոհաբերվել, ուզում ենք ուղղակի ապրել։ Եվ ժողովրդի ուղերձը իր էլիտաներին եւ մեզ որպես իշխող կառավարող մեծամասնություն հետեւյալն է. կարող եք արդյոք ստեղծել պայմաններ, որ ուղղակի ապրենք, պարզապես ապրենք։ Այսինքն ոչ թե ինչ-որ խաչը լինի մեր վզին դրած, որը մենք պետք է գողգոթայի ճանապարհով քաշ տանք դեպի վերև կամ դեպի ներքև,
կարող եք ստեղծել միջավայր, որ պարզապես ապրենք, երեխեք ունենանք, երեխեքը երջանի կլնեն, բարեկեցի կլնեն, ու մանավանդ որ դրա համար անհրաժեշտ առաջնային գործիքը ունենք, եւ այդ գործիքը պետությունն է։ Վարչապետի խոսքով կան միջազգային խոշոր խաղացողներ, որոնք ցանկանում են հայ ժողովուրդը շարունակ անցնելով մաքարման տառապանքների ու գաղթի ճանապարհով ստիպած լինի իրենցից փրկություն աղերսել։ Հաջորդ արտաքին մարտահրավերն է, մարտահրավերը Ադրբեջանն է, ասել է վարչապետը։ Հաջորդ արտաքին մարտահրավերը Ադրբեջանն է, հենց հատկապես Ադրբեջան, որի ասած է, եթե շատ կարճ ձևակերպենք, հետևյալն է։ Ասում է, դու ինչ չես թողել, ես 30 տարի ապրեմ, ես էլ քեզ չեմ թողելու, որ դու ապրես, ու պիտի վրեժս քեզանից լուծեմ։ Մնացած միջազգային ամբողջ կոնյունկտուրան Հայաստանի Հանրապետության շուրջ, այս երկուսի հիբրիդն են տոկոսային տարբեր հարաբերություն, մի քիչ ավել, մի քիչ պակաս, կամ վերաբերվում են այս երկու բաներին, այս երկու հայեցակարգերին, և մենք այս մարտահրավերը պետք է կառավարենք։ Մարող շարժման առաջնորդ Բագրատ Գալստանյանը պատասխանել է Նիկոլ Փաշինյանին, ասել թե շտերն աշնանն են հաշվում։ Շտերի մասին պատմությունը գիտեք, որ վերջում հաշվում են, այ դրանից։ Չէ, ուղղակի շտերը այդ ժամանակներն են հաշվում։ Բայց այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը ասում է, իրական Հայաստանի գաղափարախոսությունն է ժողովրդի մոտ ընկալվում, այսինքն ինքը նորից ասում է, որ կադաստրի վկայական չունի այդ Հայաստանը, հա, դե բան չի ասեցին, թողեք իրեն հանգիստ մնան։ Բայց մարել է որ շարժվում։ Այո, մարել են։ Մարդը մարտահրավերի մասին եք ներկայացնում։ Ցողեք մարդկանց բարեկամ, ինչ է եղել։ Նայեք։ Անոք է եղել։ Իրենց բնորոշումներ, շատ բնորոշումներ են տվել։ Գալստանյանի շարժումը աշնանն ակտիվանալու հույսեր է փայփայում, իսկ մինչ այդ 5-7 օրը հանրահավաք են հրավիրելու, դրանից հետո էլ այցելելու են մարզեր։ Այս ընթացքում, այս քանի օրերի ընթացքում մենք եւ տարբեր քաղաքական ուժերի հետ ենք հանդիպել եւ շարունակելու ենք հանդիպել, եւ նաեւ տարբեր ոլորտային խմբերի հետ ենք հանդիպել, դասախոսներ են, մշակույթի գործիչներ են, որոշ բժիշկներ են, եւ այլն, եւ այսպես շարունակ։ Ինչպես նաեւ են կառուցվածքային մարմինը ստեղծվել եւ ստեղծում, որը այս մի քանի օրը կվերջնականանա, մեծ թվով, չափազանց մեծ թվով խոսնակների ինստիտուտն ենք սարքել, մեծ անուններով, այսինքն հսկայական ցանկով, որոնք նաև ներգրաված պետք է լինեն մեր ամբողջ աշխատանքների մեջ։ Մեզ շատ հաճախ են հարցել, եւ անպայման չի, որ մարդիկ ճանաչեն իրենց, մարդիկ կլինեն, որոնք նոր դեմքեր են, նոր կերպարներ են։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանն էլ նշել է, թե հերթական անգամ փորձ է արվել ոտնձգել Հայաստանի պետականության դեմ, տապալել պետական կարգը, սպասարկելով արտաքին ուժերի շահերը։ Ավարտում ենք ազգային ժողովի հերթական նստաշրջանը, զուգահեռաբար ամփոփելով ընդդիմության հերթական ստի և կեղծիկի քայլարշավը, որն այս անգամ սկսվեց Գիրանցից, սահմանազատման թեմայով, հասավ Երևան իշխանապողության թեմայով և ավարտվեց, ինչպես միշտ, իրենց իսկ շարքերում փոխարդարձ մեղադրանքներով, գումարով մարդկանց հավաքներին բերելու հիմքով հարուցված քրեական գործերով և, ինչն ամենավատն է, եկեղեցու հեղինակության անկմամբ, պետական կարգի դեմ հոգևոր առաջնորդների օրդությամբ հարձակման հետևանքով։ Ըստ էության, հերթական անգամ փորձ արվեց ոտնձգել Հայաստանի պետականության դեմ, տապալել պետական կարգը, սպասարկելով արտաքին ուժերի շահերը։ Թե հաջորդիվ ում կկարգեն ընդդիմության ղեկավար, կարծում եմ կիմանանք աշնանը, երբ ընդդիմության կարկառում ներկայացուցիչները ավարտած կլինեն Մալդիվների և Դուբայի փրկության շարժումները։ Իսկ մենք անշեղորեն շարժվում ենք խաղաղության օրակարգով, սահմանազատման և սահմանագծման
գործընթացնել իր հերթին, նոր անվտանգային միջավայր է ստեղծում մեր սահմաններին եւ այստեղ կրկին պետք է կարևորեմ ձեր բերված սկզբունքը, ըստ որի մենք մեր սահմանները կվերարտադրենք եւ կամրացնենք հիմնվելով խորհրդային ամենավերջին իրավական ուժ ունեցող քարտեզներով, իսկ Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքների հարցերը կհասցեագրվեն սահմանի այդ հատվածների սահմանազատման անդրադառնալիս։ Արաբական պետությունների լիգայի գլխավոր քարտուղար Ահմեդ Աբուլղեյթ ողջունել է Պաղեստինի պետության պաշտոնական ճանաչման մասին Հայաստանի հայտարարությունը, նշել է՝ դա համարձակ որոշում է։ Բահրեինի թագավորությունը ողջունել է Հայաստանի կողմից Պաղեստինի պետության պաշտոնական ճանաչումը, այդ երկրի արտաքին գործերի նախարարությունը նշել է՝ դա դրական քայլ է, աջակցություն Պաղեստինի ժողովրդին ազատության, ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչման եւ անկախ պետություն ստեղծելու։ Նշվում է, Հայաստանն աջակցել է տարածաշրջանում արդար եւ համապարփակ խաղաղության հասնելու ուղղված ջանքերին։ Քրիստոնեական մեծ եկեղեցիների առաջնորդները իսրայելական իշխանություններին մեղադրել են երկրում քրիստոնյաների ներկայության վրա համակարգված գրոհի եւ նրանց դեմ հարկային վարույթ հարուցելու մեջ։ Հայտարարությամբ են հանդես եկել Երուսաղեմի հայոց պատրիարքությունն ու հունական ուղափառ եկեղեցին։ Ըստ հայտարարության, այդ քայլը խաթարում է դարավոր ստատուս քվոն եւ արտացոլում աճող անհանդուրժողականությունը երկրում քրիստոնյաների ներկայության նկատմամբ։ Իսրայելցի պաշտոնյաները անհամաձայնությունը համարում են սովորական ֆինանսական խնդիր։ Քրիստոնյա եկեղեցիները խոշոր հողատերեր են եւ ասում են, որ երկարամյա ավանդույթի համաձայն գույքահարկ չեն վճարում։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը հայտնել է, թե Գիրանցի նոր ճանապարհի շինարարությունը կավարտվի 2 ամսից։ Տեղի պաշտոնյաների հետ նա ծանոթացել է Գիրանց աճարկուտ գործող ճանապարհի հիմնանորոգման աշխատանքների, ինչպես նաեւ Գիրանցի նոր կառուցվող ճանապարհի ու կամրջի շինարարության ընթացքին։ Աշխատանքներն ակտիվորեն շարունակվում են։ Հետքի ձեռքի տակ են հայտնվել Բելառուսի եւ Ադրբեջանի ռազմական համագործակցության վերաբերյալ վերջին տարիների մի շարք գաղտնի նամակներ, որոնց մասին հայտնել էր ամերիկյան Պոլիտիկո թերթը։ Ըստ այդ փաստաթղթերի 2018-22 թվականներին Բելառուսն ակտիվորեն օգնել է Ադրբեջանի զինված ուժերին, առաջարկվող ծառայությունները ներառել են հին հրետանային սարքավորումների արդիականացում եւ ռադիոէլեկտրոնային պայքարի մեջ ու անութաչուների համար կիրառվող նոր սարքավորում ների առաքում։ Եվրամիության 27 երկրների արտգործնախարարներն այսօր կքննարկեն Վրաստանում օտարերկրյա գործակալների մասին օրենքի ընդունման ի պատասխան միջոցառումները։ Եվրամիությունը դիտարկում է երկու սցենար՝ անհապաղ խարձագանքման միջոցներ եւ երկարաժամկետ։ Չի բացառվում ընդհուպ բարձր մակարդակի երկկողմ այցերի կասեցումը Վրաստանի ղեկավարության դեմ պատժամիջոցների կիրարկումը։ Սևաստոպոլի լողափում Ուկրաինայի հարձակման հետևանքով 4 մարդ զոհվել է, վերջին տվյալներով 124 մարդ, այդ թվում 27 երեխա ստացել է տարբեր ծանրության վնասվածքներ, ընդհանուր առմամբ բուժօգնության է դիմել 144 մարդ։ Սերգեյ Բեսեդան ազատվել է Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության Ռուսաստանի ներսում եւ նախկին ԽՍՀՄ երկրներում տեղեկատվություն հավաքող 5-րդ ծառայության պետի պաշտոնից։ Ըստ ռուսական լրատվամիջոցների, հենց 5-րդ ծառայության տրամադրած տեղեկությունների վրա է հիմնվել Պուտինը 22 թվականին Ուկրաինա լայնամասշտաբ ներխուժման որոշում ընդունելիս։ Հետագայում պարզվել է, այդ տվյալները շատ առումներով չեն համապատասխանում իրականությանը։ Դաղստանի ահաբեկչական հարձակում է եղել, զոհվել է մոտ 2 տասնյակ մարդ, որոնցից առնվազն 15 ոստիկաններ եւս 25 մարդ վիրավորվել է։ 4 զինյալներ ոչնչացվել են։ Հարձակումները եղել են Դերբեդ եւ Մախաչկալա քաղաքներում 2 ուղափառ եկեղեցու, սինագոգի եւ ճանապարհապարեկային ծառայության կետի վրա։ Բաքվում 3 ոստիկան եւ 1 քաղաքացիական անձ է սպանվել հարձակվող ձերբակալելու փորձի ժամանակ։ Հարձակվողին ձերբակալելու փորձի ժամանակ բազմիցս դատապարտված եւ ներկայումս հետախուզման մեջ գտնվող ոմն Ալահվերդի զինված դիմադրություն է ցույց տվել ոստիկաններին, երբ նրանք փորձել են բերման ենթարկել նրան։ Լոս Անջելեսում ուսումնամարզական հավաք անցկացնող Հայաստանի ազգային հավաքականը միջազգային մրցաշարում անցկացրել է երկրորդ հանդիպումը ուժերը չափելով Իռլանդիայի հետ։ Գերլարված խաղում Հայաստանի հավաքականը հաղթանակ է տարել եւ դարձել առաջնության հաղթող։ Այս ժամի համար այսքանը կհանդիպենք։